Naked Darrell'e çarp edeyim. Darrell'e alelim artık. Ne hafta esnum ekçe? İma ekek de nainleri şut naenk, bu ara cansnek laf. İma ağası da nainle naenk, biraz kısbiz. Tak, steh masif bolor elementleri şarjuma nişanı. Cişta grad. Esi cişta grad, istimasta bolor cişta tipa grad. Cişta grad, sayıl. Esi kumarna haşfı masif bolor cişta. Cişta. Sağ ol, primes. Is prime. Նա է աղա, ստեղ ինչ ես արել, ոնց որ ես is prime ֆունկցիան ես կանչել, չէ՞։ Տեսել ես prime-ը, ստեղ ես գտնել, այստեղ ոնց որ երկու քայլով ես արել, is prime-ը կանչել ես, ինքը boolean-ը վերադարձրել, հետո դի գցել ես if-ի մեջ, չէ՞։ Բայց կարելի էսի մի քայլով անել, այսինքն էսի վերցնել, մի անգամից գցել սրա մեջ, էսի sense-ն մեր, okay։ Այսինքն այս փոփոխականը չսարքի էլի, էլի կարելի մի անգամից այս ֆունկցիա վերադարձած։ Դենց է արել, ինչ որ խնդիր կա, հետո պետք է դիբագ անել իր արժեքը, որ հասկանալու համար։ Ճիշտ է, չէ՞։ Հա, օքեյ, բայց հետո կարելի հետ։ Դենց է մնաց, հա, հա, ոչինչ, հասկացա։ Օքեյ, ճիշտ է։ Հետո ստեղ էս curve value-ը որ գրել ես, ոնց որ սրա փոխարեն իրականում կարելի էսի պրոստը էլի ստեղ գցել, էլի այսինքն էս փոփոխականը երևի իմաստ չներ սարքել, մանավանդ որ ստեղը չես օգտագործի այդ փոփոխականը, էլի այսինքն կարայր էլի ստեղ պրոստը գրել array a, այսինքն i, էսի էլի չլինել, օքեյ։ Մենք նորից հասկացա, այսինքն էս փոփոխականը սարքելու current value-ն է երևի իմաստ չներ, կարայր պրոստը ստեղ գրել a, օքեյ, array a, հա, հա։ Մեկ մի բան էլի, որ իմ array-ը բացական արժեք է ուներ, հա, բաց թվերը մենակ դրական թվերին են վերաբերվում, թե բնական թվերին են վերաբերվում։ Չգիտեմ, փոփոխ, չէ, բայց իսկ մա դրական, որովհետև եթե մինուսը լինի, ստացվի 200, ոչ թե sense պայման դրեցի, որ ճիշտ աշխատի, էլի, որովհետև իմ ֆունկցիա բանի մեջ array-ը բացական արժեք ուներ, տենց է թողել էի, բացականի համար սխալ էր աշխատում։ Բացականի համար բայց չէր սխալ աշխատում, հա, ասի երևի այդ մեքենան լավ չէին գրել, հա, ճիշտ։ Zero-ից ենք։ Հա։ Okay, հիմա լավ, հիմա ես prime-ն այդ ինչ ես ասում, zero-ը ես սկսում ես, m-ն նույն բանը ստեղ առաս, էլի էսի կարաս երկու քայլով անես, ոնց որ դու ես արել, հա, կամ կարաս մի անգամից գցես ստեղ, էլի, երևի ես դեպքում ավելի լավ ես փոփոխական չսարքել, այսինքն ուղակի գցել, նայել, եթե էսի բաժանվում ա սրան առանց մնացորդի, return false, եթե բոլորի վրով անցար բան եղավ, return true, okay, էսը գրել ես, որ հա, բացական թվերը պարզ չեն վեճտի, էսը դրա համար ես գրել։ Հա, okay, հա, ճիշտ ասած չգիտեմ այդ բացական թվերը պարզ լինում են թե չէ, որ անկեղծ ասեմ, այդը դրականների համար է մենակ, բայց էական չի, հա, ոնց որ իմ մաթեմատիկայի մեջ չխորանանք մենք, չխորանանք, հա, okay, հհհ, սյո, ոնց որ մնացածը, okay, ինչ որ մեկը հարցեր ունի աղասի կոդից կամ ինչ որ բանից, որ իմ աստեղ գրած է, չէ, սյո, աղասին նայեցինք, հիմա նայենք մյուսը, հայկինը, տակ, այսպես գրելա, ճիշտ է, Հայկը ասում է ինձ չեք լսում, չէ, չենք լսում, Հայկ ջան, երևի միկրոֆոնի հետ ինչ-որ խնդիր ունես, մի հատ դուրս արի, մի հատ էլ մտի, կամ չգիտեմ, լինի վարկյան, տակ, Հայկը ստեղ է, չէ, չենք լսում, Հայկ ջան, միկրոֆոնի հետ ինչ-որ խնդիր ունես, արի, ես նայեմ քո գրածը, մինչև եթե ինչ-որ խնդիրներ չլինի, դու այդ ընթացքում դզի ես միկրոֆոնիդ հարցը, լավ։ Հիմա negate-ը element, էսի նոր massive-ը սարքել, մինուս մեկով բազմապատկելը, okay, max of array, ահա, ճիշտ է, գումարը, ահա, Elements range.
Հա, հայտն եմ ոցրսախ ճիշտ է գրել։ Դե իրական սրանք սաղ արել ենք, ես ձեզ նոյն տրային չէի տվել, էլի։ Մյուս դասին արդեն ինչ-որ բաներ կտամ, որ առած չլնենք, դուք առած եմ, օքեյ, որ ավելի հետաքրքիր լինի։ Մեկ է ժողովուրդ, որ խնդրել է, որ շատ գրեք այս խնդիրները անում եք, այսինքն այնքան գրեք, որ անգիր սովորեք, լավ, թե ոնց որ նույն բանը կրկնեք այս խնդիրները, լավ, որ ձեռներդ սովորի։ Իրականում ես լուծելու ընթացքում երկու անգամ էլի բանը սխալ հայտարարեցի, այն էի, ոչ թե ռեի այն էի Հա, բանանում, այն էի։ տեսնում ես, հա։ Չէր աշխատում, ոնց որ էլի հասկացա, ոնց որ նույն հիմար սխալ էլի անում ես, Հա, դա դրա համար շատ պետք է գրես, որ այդ սխալները չանես, էլի։ Հա, Ուրիշ ոնց որ ձև չկա։ Լավ, ոչմ հայկինն էլ է նորմալ, հիմա նա դա առանց տատին նայենք, ինչև հայկը հետ գա։ Ինձ թվում է, բայց ճիշտ կլինի իրաններ, որտեղ առանձնապես տենց բան չկար ստեղ դժվար մաքսով։ Ահա։ Հիմա լսվում է։ Ա, հիմա լսվում է, Հայկ ջան։ Ռոստը երկու ժամ ասում էի prime number-ները positive ամենակ լինում, այսինքն բնական։ Հա, տեսա։ Տեսա, կենը Հայկն էլ եկավ ճիշտ ասեց։ Ոնց որ ճիշտ էիր գրել աղաշ ջան սաղ։ Շոտանայինից հարցեր չունես, չէ Հայկ ջան։ Չէ, չէ։ Տնայինը հա որպես այդպես այդպես տնային էլ չէ լինի շատ։ Սա օքեյ։ Պարզա, Վարազդա ջան, դու էլ չունես, չէ հարցեր։ Չէ, չէ։ Լավ, երեխեք, հիմա եկեք մի երկու հատ այն շուտ խնդիրներ անենք ռեյներից, ինչ որ մի նոր բան կանցնենք, բայց ուզում եմ էլի մի քիչ ռեյների վրա ինչ որ խնդիրներ պարապենք, լավ։ Այսօր էլ ոնց որ ամերապնդելով գնանք առաջ, հա։ Գարդու էլ հարցեր չունես, չէ։ Չէ, չէ այժմ։ Օքեյ։ Так։ Ահա, հիմա միաթ նայեմ այս բանը, ինչ եմ գրել ես այդ դնամ։ Ինչ ես անում։ Հա։ Հիմա ուզում եմ, որ ինչ որ մեկը ձեզանից ինձ ասի, միաթ ֆունկցիա գրեմ, որ տամ քանի հետ էլեմենտ լինի, մեկը, այսինքն ոնց որ ինչ որ massive սարքելու ֆունկցիա լինի, էլի, այսինքն sense static fill array, հա։ Եսի վերադարձնի ինթերից massive, իրան տամ ասենք քանակը էլեմենտների, մեկը ինչ անի, հա, այսինքն ինչ գցի, ինքը տես նոր massive սարքի ու վերադարձնի այդ massive-ը, լավ, այսինքն խոսքի տամ, նայեք, գրեմ ասենք ասենց filler-ը, ասենք տամ 10, ասենք 500, 10 էլեմենտանոց massive վերադարձնի, որի բոլոր էլեմենտները 500 են, օքեյ, այսինքն ինչ-որ բան եմ ուզում անեմ, լավ, Սենց հասարակ խնդիր էլի։ Հիմա գար էսի թելադրի գրեմ։ Բանը այդ int այդ քարակուսի բանը massive-ի, չէ՞։ Ոսկի array։ Ահա։ Հավասարան new int matcher n։ Ու բանը for չի կլանենք, հա։ Ինչ հավասարած ջո ին փոքրը առը գետ կամ միանգամից արանք գրենք ասեմ ինչ գրեմ առը ինչ կամ այն հա միանգամից այն չենք կարա կարան գրենք բայց ավելի լավ է չգրենք որովհետեւ ոնց որ էս գրելա ձև ոնց որ ավելի լավ է որ ոնց որ անընդհատ որ massive հետ գործես հա միշտ իր length-ով ես չէ՞ ըստեղ արդեն սարքած է ճիշտ ես ասում առը length-ը այն ալ լինելու բայց ավելի լավ է length-ը գրել օքեյ որ ավելի հասկանալի լինի օքեյ կոդը հա и плюс плюс ու դա r-ին հավասարա r-ին վերագրում ենք ինչքան 500 հա իսկ 500 ոչ թե 800 տանը էլ քիվը չի քո ասած հա անա էսի պատիպ էսել եմ փոխանցում ճոկ մեզ այսինքն քանի հավասարություն չի օքեյ այդ 500-ը պրոստո օրինակ է իվերը հա դո return r-ը Ահա, ճիշտ է։ Հիմա եկեք։ Մի հատ հարտամ, էլ դուր։ Բանը, ես որ new գրում ենք։ Ահա։ Բանը, ինքը ավտոմատ delete-ա, չա, անում առանց մեր ասելու։ Delete, այսինքն ինքը նոր բան է սարքում։ Նոր հիշողություն։ New word գրում ենք, ինքը նոր բան դինամիկ հիշողություն չի սարքում։ Հա, նոր new word գրում ես, ինքը ոնց որ պատկերասու ֆիքսած, այդքան բան ա վերցում, էլի, այսինքն այդքան յաշիկ վերցում է ինքը, այսինքն ինքը 4 բայթեր, ոնց որ 4 անգամ այն, այդքան տեղ ոնց որ RAM-ից վերցնում է, օքեյ։
Հա, պրոստ ստե ոնց որ ավտոմատ է դելեյթ անում, բան C++-ում Հա, նայ, ես C++-ի հետ ես դու խառնում եմ։ Նայ, Java-ում ոնց որ է delete անելու բանը առհասարակ չկա, հիշողություն ազատելու։ Էդի սա garbage collector-ն անում։ Լավ, հետո այդ garbage collector-ի մասին մի դաս առանձին կանցնենք, թե ոնց է մաքրում այդ հիշողությունը։ Okay, ոնց որ ստեղ Java-ում քեզ բավեշե պետք չի մտածել այդ delete անելու մասին, ոնց որ դու օբյեկտները C++-ով Հա, C++-ում էդի չջոգեցի, էլ գրեմ։ Նայ, C++ դու պետք է memory manager-ը ասես, սարքելու delete-ը, չէ՞, բայց այդտեղ ընդհանրապես պետք չի, ոնց որ Java-ն այդ garbage collector-ը կա, որը դա մաքրում։ Այդի հետո կանցնենք, իսկ մի 5-10 դաս հետո դա կանցնենք, okay։ Հմմ։ Ոնց որ այդտեղ դու new ես անում, երբ որ այդ օբյեկտը հասանելի չի, ինքը ավտոմատ ջնջմա։ Ոնց որ Java-ն շատ-շատ ավելի հեշտ է այդ մասը, էլի։ Այդ բանը հեշտ է, էլի։ Ընդհանրապես քեզ պետք չէ memory-ի մասին մտածել, լավ։ Հմմ։ Այսքանը բարձր, հա։ Մի հատ ես հարցնամ, էլի։ Հասկանում եմ ոնց աշխատում, բայց որ այս return error-ը ենք անում։ Ահա։ Մենք վերադարձնում ենք array-ի մի էլեմենտը, հա, ոչ, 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 չէ, իհարկե չէ, որովհետև նա այս error-ը հենց mass-ը։ Որով, հա, ասա։ Որով որ փորձնում ենք նոր սաղ էլեմենտները տպում է, բայց օրինակ ստեղի չեն գրում error-ը ու փակագից քառակուսի։ Սենց։ Ահա։ Նայ, որտեղ սինտաքսն է, այտենց դու փոփոխականը պետք է վերադարձես։ Ոնց որ նայ, RR-ն ինչա massive-ա, չէ՞, իր տիպը ինչա, integer-ից massive։ Ոնց որ դու որ ինչո մի բան return է իրանում, ոնց որ պրոստը փոփոխականի անուն ես, չէ՞ գրում, ստեղել է այտենց պետքան էլ, այսինքն դիմելուց ինչ որ էլեմենտի պետք է այդ քառակուսի փակագծերը տվել, օքեյ, բայց երբ որ return ես անում, ինքը գիտի ես RR-ն արդեն massive-ա վերադարձնում array-ա, օքեյ։ Հա, հա, օքեյ։ Ուրիշով հարցնի հետ։ Ուրիշ չունեն։ Ահա։ Հիմա եկեք արագի մեջ մի հատ այդ print-ը գրենք, որ օգտագործենք։ Եկեք copy անենք, լավ, արդեն այդտեղ սաղդ գրել ենք այդ print-ը 1000 անգամ։ Так, այս էր print-ը, լավ, copy անեմ մեր մոտ գցեմ։ Ահա։ Հիմա էսի ինչ ա վերադասնելու։ Integer-ից massive, չէ, ինչ որ a ենթադրենք։ Հիմա այդտեղ որ գրեմ print array a, ինքը կտենենք ճիշտ աշխատում թե չէ, այսինքն։ Չէ, հսա տեսնենք։ Ճիշտ աշխատում, տեսեք, սաղ 10-ն է, 500-ը ները, օքեյ։ Ոնց ինչ-որ utility ֆունկցիա գրեցինք, լավ, որ այդ գործը անում, օքեյ։ Լավ, ժող։ Հա։ Հիմա գարի, հլա դու ինչ-որ ֆունկցիա ասա։ Էս print-ի նման, բայց որ հակառակը տպի, էլի, այսինքն հակառակ ձևով print-ի, print։ Հարս է, այսինքն։ Հա, reverse։ Հայկեսի դու ասա, լավ։ Հա, ասա։ Ոնց տպա։ Ոնց անեմ։ Որ reverse անի։ Չէ, reverse չանի, տպի, բայց հակառակ տպի, էլի։ Հա, էլի for-ը հակառակ կողմից ենք։ Ահա, ասա, ոնց անեմ։ Array-ը պետք է ստեղ հայտարենք, թե գցենք ինձ։ Ինքը ստանում array որպես pop-up։ Հա, ստանում array։ Լավ։ Ուրեմն for int i-ը հավասար է այն վերագրում ենք, ահա։ Այն վերագրում ենք array.length array թե ինչ գրա։ Array-ը, array.length, ահա։ Մի վարկան այս մասը հանած մեկ պիտի գրենք, թե չէ։ Դեն չէ, length, հետո i-ը մեծ է 0, ահա։ i minus minus, ահա։ Ստեղ system out RR-ը i։ Հիմա արի այստեղ այսրան կոմենթ անեմ, ինչ որ massive սարքեմ, հա։ Մի բարքան։ Ինձ 3 հատ անոս թող լինի, հա կամ չէ՞։ Մեկը պետք է։ Աղաս, հենա մի բարքան։ Եկեք բան անենք, ասենց որ մեկը կները կները կարծես որ ոնց որ սխալներն են ավելի, նա։ Դուսի հաս լավ է, բայց ուղղակի ասենք որ բանը ուզում ես մի քիչ գլուխ գովաս, լավ է։ Չէ, գլուխ գովանն է, նա, բայց սխալվել ավելն է։ Երկու իդե։ Ոնց որ թող ավեն մեկ իր սխալը փորձի գտնել, երբ որ չգտնի նոր են մնացածն ասեմ, օքեյ։ Լավ, всё, всё։ Ահա, հիմա ասես massive սարքեցինք, հա։ Հիմա կանչենք այդ print-ը ու փոխանցենք այս կան, հա։ Տենենք, եթե ճիշտ է, ուրեմն պիտի տպի 8 3 2 4, չէ՞։ Հմ։ Բայց նա ինչ եղավ,
array index out of bound exception 4. Էսի նշանակում է, որ դու դիմել ես 4-րդ ինդեքսով, բայց արդեն դուրս ես եկել իր սահմանից, ինչի, որտեղ իր վերջինը 3-ն է, դու 4 ես ինչ որ ձև գրած ա քո կոդում, օքեյ։ Դե ուրեմն գրենք array length հանած 1։ Որտեղ իր վերջի էլեմենտը միշտ length-ից հանած 1-ն է, այսինքն 3-ն է, չէ՞, եթե 4 էլեմենտ անոց ա։ Ինչի, որտեղ 0-ից ա սկսում ինքը, լավ։ Հիմա էս է աշխատացնենք։ Աշխատացինք նա եղավ 8, 3, 2, բայց ես վերջինը չտպես։ Հիմա ինչն ա ստը խնդիրը։ Ինչն ա խնդիրը։ Մի վարդյան, մտածեմ։ Մտածի։ Մեծ կամ հավասարի 0։ Պետք է գրենք։ Ահա 0-ն է, չէ՞ պետք է տպի։ Այմա ճիշտ կաշխատի արդեն։ Ահա։ Տես, օքեյ։ Ահա։ Լավ։ Մատենանք այն ինչ, ով ինչ կգրի ուրիշ։ Ահա։ Հիմա աղաս ասա մի հատ ֆունկցիա գրեմ, որ բան անի։ Massive-ի վերջի էլեմենտը վերադարձնի, massive կամ integer-ից վերջի էլեմենտը վերադարձնի, թելադրի գրեմ։ Static return last time, չէ, int, static int return last element, get last, inter-i ban, inter-i massive. Return. R get. Get. Length minus meg. Sense. Այսինքն հասկացա, ես ինչ եմ ուզում, որ սրա համար այս massive-ի համար 8 պետք է վերադարձի, չէ՞, վերջի էլեմենտը որտեղ 8-ը, օքեյ։ Ահա։ Այ, հիմա ստուգենք, դրանք ճիշտ աշխատում թե չէ։ Get last element կամ փոխանցեմ, հա։ Ստեղ գրեմ int last, վերադրի sense, s out last։ Ահա։ Ու աշխատացնի։ Տես վերադարձեց 3, 8 չվերադարձրեց։ 3? Հա, հեսա 3 վերադարձեց, տես։ Console-ը տեսնում ես։ Չորտես font-ը նորմալ է, ասեն թե մի քիչ մեծացնեմ։ Ես մնա լավ։ Նորմալ է։ Մի վայրկյան։ Ցանկանում եմ ասես, ես եմ տեսես սխալը։ Հա, բայց պետք է։ Գրասա լավ։ Պետք է, չէ, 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 այո։ Դե լավ, լավ։ Չեմ ասում, որ ընդ պետք է գրվի a, լավ։ Հա, լավ։ Մի վայրկյան։ Arget length։ Էս arget length-ը ինչ աղաց։ Այս դեպքում եւ որ էս massive-ի երկարությունը։ Հա, բայց այս դեպքում կոնկրետ ինչ տիպ կլինի length-ը։ Length-ը։ Ահա։ 4։ Ահա։ 4-ից հանում եք։ 4-ից հանում եք, ստացվում է 3։ Մենք ճիշտ է, բայց պետք է այս 8-ը վերադարձներ։ Վերջի էլեմենտ, այսինքն massive-ում գտնվող վերջի էլեմենտը հասկանում ես, չէ՞։ Հա։ Հա, լավ, ցույցն հասկացա, լավ։ Վերջի էլեմենտին դիմելու համար պետքա դիմենք r r հեսասեմ իրեք վերադարձրեց, ոչ թե մեր 8-ից 3-ն էր, այլ ուղղակի 3-ը վերադարձրեց։ Չէ, բայց դա երկուս պետքա վերադարձնել, եթե չէ մի վակեն խառնեցի սա։ Դա ասենք sense-ը էսիա massive-ը, չէ՞, հենա այաղաս։ Էսա։ Տենում ես, չէ՞։ Հիմա ուզում եմ վերջինը վերադարձեմ, պետք է 88, չէ՞, վերադարձեմ։ Հիմա աշխատացնենք, կոմոդ 3-ը վերադարձնում 88-ի փոխարեն։ Այս arget length-ը իր երկարությունն է ուղղակի։ Այ ապրես, որը 4 է այս դեպքում։ Հա, հա։ Իսկ ինձ էս պետք է ոչ թե index-ը, այլ մեջը։ Էլեմենտն է մեզ պետք։ Հա, էլեմենտը ո՞նց է դիմում massive-ում։ Փակագից, փակագիցի մեջ պետք անենք length minus 1, էլի։ Ահա, ասա իմա ինչ գրեմ, էսի ջնջում եմ ասա։ R ձևավոր բան, քառակուսի փակագից length minus 1։ Length։ Սենց չեմ կարա ասեմ length գրեմ, պրոստը պետք է գրեմ գոնե սենց R length։ R get length minus 1։ Ահա, ահա։ Okay։
Այսինքն սենց ոնց որ դու կարաս միշտ վերջի էլեմենտը վերցնես, օքեյ։ Այդտես ամենը հասարակ տեղը նորից էլի սխալվեց էսի արդեն 4-րդ անգամ։ Վարաս Դատյան, հիմա դու ասա ոնց առաջի էլեմենտը վերցնենք։ Հա։ Просто return arre փակագից 0։ Ճիշտ, այսինքն սկզբի էլեմենտը 0-ն է, չէ՞։ Ոնց որ էսը առաջի էլեմենտը սենց կվերցնենք, լավ։ Հիմա եկեք գալ տակ մի հատ վրացինք սարվրով։ Ասա սենց մի հատ ֆունկցիա եմ գրում, որ երկու հատ մասիվ ասնամ, կպցնում է իրար երրորդ մասիվն ասնամ, ասա մերջան, այսինքն մի մասիվը սես այ ենթադրենք, չէ, նա մինչև սրան անցնելը ժողովրդ մի հատ ուրիշ բան բացատրեմ։ Նայեք, այս բանում, ոնց որ սենց ուզում եմ ինչ-որ մասիվ ինիցիալիզացնեմ, չէ, սրա կարճ գրելու ձևը, ոնց որ սենց կարամ կարճ գրեմ, եթե ինչ-որ մասիվ ես ուզում սարքես ու միանգամից ինչ-որ էլեմենտներ գցես մեջ, էլի, կարամ սենց անեմ, գրեմ int-ից ինչ-որ մասիվ կա, վերակրի new int, սենց ես գրում new int, ուստեղ ձևավոր փակագծեր ես դնում, մեջը միանգամից գրում ես, ասես գրում եմ 4 2 55 88, ոնց որ այս երկու գրելա ձևը լրիվ նույնն է, օքեյ։ Այսինքն սենց գրեմ, սենց ավելի կարճ է, էլի, ոնց միանգամից ինիցիալիզացնես, միանգամից գցում ես մեջը, լավ, ոնց որ սա ու սա նույն ձևն է, օքեյ։ Բայց եթե չեմ կարող, կարանանք new int-ն չգրենք, այ սենց է կարասանս ապրես, այսի վաբշե կարճ գրելա ձևն, օքեյ, կարաս գրես թե new int sense կամ էսը կարաս չգրես, պրոստը sense անես, լավ։ Եկեք երկու ձևն է թողեմ, թող մեկը sense լինի, մյուսն էլ տակից sense, այսինքն new int-ն չգրած, օրինակ եթե լավ չի հիշում ես տեսակ, բայց Հայկը հուշեց, sense-ը կարանք անենք, լավ։ Պարզա ժող, որ ոնց որ ուզում ես massive սարքես ու միանգամից ինիցիալիզացնես, էլի, ոնց որ էսի ամենա երկար ձևներ, էսի մի քիչ ավելի կարճ, էսի ամենակարճ, օքեյ, լավ։ Հիմա ուզում եմ մի հատ ֆունկցիա գրեմ, այսինքն որ երկու հատ massive ստանա ու բան անի, ինքը կպցնի իրար ու երրորդ massive-ը վերադարձի, էլի, ոնց որ merge անի ու վերադարձի երրորդ massive-ը, օքեյ, ոնց որ երկու massive ստանա, երրորդը վերադարձի, այսինքն վերադարձածը այս դեպքում ինչ կլինի, 4 2 5 ասենք SS, վերջում հետո 5 7 9 ջոգիկ, չէ՞, ոնց որ սրանց կպցրած իրար, օքեյ։ Իս տարբերություն կա, որտեղ որ մեկը որին կպնի, ասենք 5 7 9 4, հա, էսի առաջինն է, էսի երկրորդը, առաջ, հա, վсё, առաջ արժեք երկրորդը, ահա, գարկ ասես, էսի ոնց գրեմ, հա, էլի բանը static int int վերադարձող արժեքը բան էլի massive, սինթերիս մասիվ, մերջ գրեմ անունը, երկու հատ array, հետո տակը մի հատ թազա ենք սարքում, էլի int massive, ասենք C գրեմ, լավ, հավասարան new int ու բանը իրանց length-երի գումարը, ըհը, որտեվ պետք է բանը լինի, չէ՞, նրանց length-երը գումարը ճիշտ է, հա, հետո ցիկը լենք վրացնում, հա, ըհը, ասա ինչ գրեմ ստա, բանը int in հավասարա 0 in փոքր հա, այո, փոքր հա, get length, a get length, c, c get length, հա, i++ հիմա մի ոպե ես իմ հետ մտածեմ, ես երևի բան պետք if-ով երևի պետք անենք, հա, if բան պետք գրենք, ես իմ հենա մտածի մի քիչ, ես եմ մտածում էլի այդ ընթացքում, դուք եմ մտածեք ժողովուրդը, բայց հենա մի ասեք, լա, մտածեք ոնց կարանք սա լուծենք, լա, բան չեն կարա անենք, խոսքի if in poker packet length, հա, տենց շոնետ բան ասենք, ին սկզբից փոքր կլինենք թից բեի, այդ ժամանակ այնը լցի, հենց մեծ լինի բեի, կարանք կարանք նենց անենք, որ խոսքի դեմից այս C-ի մեջ արտագրենք մենակ, այդի ոնց կարանք անենք, այսինքն C-ի մեջ ան արտագրենք,
մի հատ for անենք, ոնց կանենք էդի անենք, ոնց որ a-ի սկզբի մասը էլի արտագրենք c-ի մեջ։ Հա, բանը, գրենք բան c-ին, հա? C-i, հա, ոսորը a-ին։ Վերագրի a-ին, սրա հետ, բայց ինչ-որ խնդիր տեսնում ես։ Հա։ Ասա։ Դե a-ին այդքան չի ձգում, էլի c-ի այդ in շատ այդում, բան a-ին այդքան չի ձգում։ Aha, ստեղ exception կլինի, չէ։ Դրա մեջ ինչ-որ դի փոխանցում։ Այսինքն դու ասում ես մի հատ գրեմ բան for i length-ը, տամ մի հատ b-ն է երկու հատ for-անը։ Հա, ըհը։ Դե չէ, կա՞ գրենք i գումարած b-ի։ Sense։ Հա։ Կարանք գրենք, բայց ես ոչ էլի չեմ ուզում, այսինքն ես չեմ ուզում, որ ստեղ սրանց գումարը լինի, հասկանում ես, ես վերջնականում, ոնց որ C-ում պետքա լինի S, էլի ոնց որ պատկերացրու, իվերկա, այսինքն այս դեպքում պտի կցես պրոստի դյալ, էլի այսինքն սենց Ամի այդ I համարանք վրաստում, մի այդ B, էլի չի կլու Այսինքն սենց եմ ուզում, հասկացար, չէ, Վարազդաճան Հա, հա, պատկե Սրանք գումար էր, օքեյ։ Հա, լավ։ Այդ ցայք այդ լենգթը փոքրի գրի բան, a այդ լենգթ։ Ահա։ Մեկը այդ for-ից հետո է, մի հատ է for արա։ Ահա։ Էլի բանը in հավասարա մի օպա ըստ։ Պրոստո այդ հստը 0 տանք, լավ բան, տենց 0-ով է տանք in հավասարա 0, in փոքրա back at length i++ բայց դա C each tank, մի հոպս դա C a get length plus i, հա? Այսինքն շաունակ ենք էլի C-ում արդեն շաունակ ենք ըտեից, լավ? Հա, plus. Հավասարա B plus B-i. Վերագրի B-i. Ոնց որ A-մյուս մասն արտագրենք էլի արդեն, չէ? C-ի մեջ. Վերջում? Return C. Մի հատ վերևը թազա massif պիտի սարքենք, չէ՞։ Այստեղ հեզա սարքենք, որտեղ։ Դա այդ բան որ տանկ։ Կանչ ենք արդեն նկատում ես։ Հա։ Հիմա կանչ ենք, գրում ենք merge ab, չէ՞։ Էս ի՞նչ է վերածը։ Ինտերից իշխոր massif, չէ՞։ Ինտ։ Սենս։ Հիմա էսի print անեմ, տենենք ճիշտ է թե չէ, լավ։ Էս ի՞նչ եղավ։ Այդքան է ճիշտ չի կստացի 975 հակառակ հերթական չէ այս reverse-ը դա print reverse հա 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 ես ասեմ այսինքն չորսերքու հա օքեյ ճիշտ է հասկացար չէ ժող հասկացաք այս ֆունկցիան այո ես այն a get length plus i բահը նա էսի ոնց էր պատկես ու C-ի մեջ արտագրել էինք արդեն էս սկզբի մասը, մինչև ստեղ, չէ։ Հիմա մնացածը արտագրելու համար սրա ինդեքսը ո՞րն է, էս ան որ արտագրած էր արդեն i length-ին, այսինքն 1, 2, 3, 4, 5, չէ։ Այսինքն էս ոնց որ 5 plus 1-ն էր, չէ։ Ա իրական ստեղ սա սխալ է երևի, ես ասեմ 5, 7, 9, 88, նա 88-ը 2 անգամ է գրած, չէ, չէ, կներեք, 88, 55, ճիշտ է աշխատում։ Հաճույքս։ Ճիշտ է, բայց ո՞նց է աշխատում, ըլլի վերքյան։ Հա, լավ, ճիշտ է, օքեյ։ Նա էս մնացածը հետո արդեն գալիս է ստեղից էլի հաշված, ոնց որ էս i length-ը ինչքան էր, 4 էր, չէ, էս դեք 5 էր։ 5-րդը արդեն սա է, էլի, ոնց որ ստեղից, էս որ գրում է 5-ին գումարած 0, չէ, սկզբից։ Հետո 5-ին գումարած 1, հետո 5-ին գումարած 2, օքեյ, ու վերագրում արդեն էս էս մյուս մասը, լավ։ Հա, հա։ Պարզա հա ժո։ Այս էլ արեցինք։ Հիմա գիտեք ինչ եմ ուզում։ Չնայած հիմա արի մի հատ այդ քո ասածն էլ անենք, հա արագի մեջ, այսինքն երկու հատ massif տան, որոնց էլեմենտները բան են։ Այսինքն էլեմենտների քանակը հավասար է, ինքը երրորդ massif վերցի, որ սրանը սրա գումարին է հավասար, լավ։ Այսինքն այդ վարազդատի ասացի պես, էլի։ Այսինքն ամեն մի նորը ոնց որ սրանց գումարն առաջ էլեմենտ կլինի 9 մյուս էլի 9 էսի կլինի 64 օքեյ ու տես շաունակ էսի թող աղաս ասի լավ ջոկիր աղաս երկու հատ massif ստանա երրորդ massif-ը վերադարձնի կասես աղաս
Ağaz? Ağaz kes çenk lüsü. Ha mute եղած է կներեք էլի։ Հա։ Հասկացար ինչ ենք ուզում որ երկու հատ massive տաս երրորդը վերադարձես որ ամեն մեկը դրանց գումարը լինի, օքեյ։ Դե ոնց որ նոր վարազդատար է դա։ Հա դե ասա գրել ես։ Հա static sum of arrays։ Հա բայց ինչ ա վերադարձում։ Massive։ Ահա։ Inter-ի massive sum of arrays։ Ահա։ Երկու հատ massive ենք հայտարարում։ Abi, net nörce masivenk haytarın. Diğer veriagrumenk A plus B. A plus B. Masiv nereli? New. Cistem gire. İnceyim veriagri new array vansır. A new array. İra çap nek dalis. A get length, B get length. C'in veriagri A plus B. Կլինի դենց։ Մեր հեսա տեսնենք, նայ, massive-ների գումարման գործողություն չկա, չես կարա գումարման գործողություն օգտագործես massive-ը, լավ։ Այսինքն գումարում կարաս int-երը գումարես, double-երը, string-երը գումարելու դեպքում ոնց որ կծում ապրոս, բայց massive-ների դի համար գումարում գործողություն տենց չկա, օքեյ։ Իսկ եթե ասենք որպես massive իրան բան անենք, լավ, ուշում ուրիշ ձև անենք էլի։ Մի վայկեն ասեմ։ Հասկացա, չէ՞, ինչ եմ ուզում ստանալ վերջում։ Մի հատ նոր massive, որը առաջել է մեզ։ 9 գրի, 9, 9, հա, 9, 9, 64, հա, հա, ըհը։ Հիմա ուղղակի գումարում ենք C-ը, մի վայկյան երկուսը նույն չափի են, դիկան տարբեր չափերի են։ Նույն չափի են, չէ, նույն չափի են։ Հա, դե այս դեպքում հեշտ է ալնում։ Ուրեմն 4, ըհը, int i-ն վերագրում ենք 0, ըհը, i-ը փոքր է c-ը, էական չի այդտեղ, չէ, մի վայկյան Ացեք եթենք նույն չափի են իրանք։ Չէ, մի վայկյան, այս դեպքում սխալ եմ ասում, եթե նույն չափի են, ուրեմն a կետնենք, b կետնենք, սխալ է ալնում։ Ինչ պետք գրեմ ստեղ այդ դեպքում։ a կետնենք կամ b կետնենք, ոնց որ էական չի։ Ահա։ Ա second length i++։ Ահա։ Ստեղ կստացվի c i-ին վերագրենք։ Ահա։ A i plus B i. Return C. Հիմա գնանք սրա վրա ստուգենք, հա։ Իս կոմենտ անեմ։ Okay. Ճիշտ է, չէ՞։ Հա։ Ահա։ Եթե տարբեր չափերի լինեին, տարբեր չափերի որ լինեին, մի քիչ ավելի դժվար կներգրեմ, բայց կներգրեմ, այսինքն պետք է նայել սկզբից որն է մեծ, այդի կստացի տնային կարական է, կտամ տնային, օքեյ, որ տարբեր չափերին է գրեք, լավ։ Լավ։ Որ տարբեր չափերի լինի, այնտեղ 0 վերադարձնի, թե Չէ, դե ոնց որ հաշվի թե 0 է, այլ այն մի կոմը գրած, լավ։ Հաշվի 0 է, օքեյ։ Հիմա ժողովուրդ, հա, այս բանը ոնց որ, տեսեք, այս massive-ների հետ աշխատած, ոնց որ վեճտի պետք է լինում sense for գրել, չէ, այսինքն անընդհատ խոսքի գրում ես այս բանը։ Գրում ես for int i վերագրի 0, i-ը փոքր է length-ից, i++, եւ այլն եւ այլն, հա։ Ոնց որ դայք, էսի այնքան շատ ես գրում, որ սրա փոխա, ոնց որ սրա համար էս for-ը, որ մի քիչ հեշտ է, դի ոնց որ պատկերացեք, դրա համար հատուկ ինչ որ ավելի հեշտ for-ը ստեղծվել, ոնց որ լեզուներում, հա, ու Java-ում էլ։ Որը գոչվում for-ի՞չ, լավ։ Հիմա այդ for-ի՞չը ոնց է աշխատում։ Էս for-ը ոնց որ գիտեք, սովորական sense-ը, չէ։ For-ի՞չում sense-ը գրում ես for Ոնց որ այս for-ը դու օգտագործում ես massive-ների հետ աշխատելուց, միայն, լավ։ Միայն չէ,
massivների հետ աշխատելուց ես օգտագործում, այն դեպքում երբ որ դու ուզում ես բան անես, անցնես ձախից, սկսես ու ինչ-որ վեր գնաս, լավ, massivի բոլոր էլեմենտները վերով, ձախից սկսես, ոչ ինչ-որ վեր գնաս, օքեյ։ Հիմա ոնց է իր սինտաքսիսը, գրում ես for, գրում ես տիպը, ինչ որ ինչ տիպի էլեմենտներ, int, լավ, ինչ որ մեկ փոփոխականի անուն ես գրում, խոսքի current, լավ, էական չի ես փոփոխականի անուն, հետո երկու կետ ես դնում, գրում ես որ massivի մեջ ես ուզում for անես, մեր դեպքում array-ի մեջ, չէ։ Հիմա այս current-ը ստեղծայի որ գրեմ system